Ժողջան, երկար սպասված, նորից մենք եկանք, նորից եկել էր մեր աղբերը, ուզում էր մեր ձկներին էլի ուտեր, ուտեց էր իրան սիրուն պուպուշ ձևերով բռնեցինք, կրկնում եմ, են մարդկանց համար, ովքեր չգիտեմ, ինչ-որ մի ուրիշ ձևի կարծիքա իրանց մոտ ձևավորված, որ մենք այս օթերին բռնում ենք, սատկացնում ենք կամ զենքով ինչ-որ սենց բաներ ենք անում, սատկացնում ենք, հարգելիներս, բարեկամներ ջան, իմ հարազատներ ջան, մենք այս օթերին բռնում ենք, ուղղակի զուտ նրա համար, որ ձկներին չուտեն, բռնում ենք ու տալիս ենք լավ մարդկանց, ովքեր սրտացավ կմոտիկ